Մերից, որտեղ են, գերի են, գերի չեն։ Այս ընդհանրությունը, որը հասան, որի դերից ստանաց։ Հարաբերությունը այդ տեղեկատվությանը տիրապետում է։ Ես չեմ պատրաստվում մտածել։ Օրինակ 3 գերիներ վերադարձվեցին, կառավարությունը տեղյակ էր, որ 5 գերի պետք է վերադառնա։ Ես նմանատիպ հարցերի դեպքում չպատասխանում եմ, որովհետև փորձը ցույց է տալի, որ լրագրողները շփման ժամանակ բազմաթիվ խոսքերից կարչում են, չեմ ասում լրատվամիջոցները, բայց այն մարդիկ, ովքեր որոշակի շահ են հետապնդում, եւ այդ խոսքերը ուղղվում են թե կառավարության, թե օպոզիցիայի, թե ցնողների դեմ, ես այստեղ միայն արդարության կողմն եմ եւ պահում եմ հայի տեսակը։ Եկեք բոլորս լինենք հայեցի եւ մենք ոչ ոքի ոչ վարկաբեկենք, ոչ էլ ուրիշ բաներ փնտրենք լրատվամիջոցների միջոցով, չեմ ասում շնորհիվ, ասում եմ միջոցով, որովհետեւ ես ձեզ մի հատ ասեմ, դուք հարցը կտակ էլի, որովհետեւ բազմաթիվ լրատվական կայքեր այլ վերնագրերով այլ ինֆորմացիա են սկսում տարածել եւ դա միանշանակ վնասում է անհետ կորածների վերադարձի գործընթացին։ Լավ, ես դեպքում որոնողական գործընթացը որպես լրագրող ծածկունի ձեր ասած բաների հետ, հա, կառավարություն ով է զբաղվում գերիների անհետ կորածների հարցերով։ 3-5 գերի վերադարձավ։ Ուրեմն գործում է միջգերատեսչական հանձնաժողով եւ բոլոր համապատասխան կառույցներ եւ ղեկավարները զբաղվում են, այդքանը կարող եմ ձեզ ասել։ Եվ տեղյակ էր կառավարությունը 3 որ 5 գերի պետք է։ Ես ասեցի, ես նմանատիպ հարցերի կեք չպատասխանեմ։ Խնդրում եմ, մի հարցը երկրորդ անգամ ուրիշ տեսակետից, ուրիշ անկյունից մտեք։ Ձեր փաստարտները համոզիչ չեն, ինչ։ Ես պարտավոր չեմ ձեզ հարցերին պատասխանել, չէ՞ որ ես էլ եմ մարդ, ես պարտավոր չեմ։ Բայց հետո գրող ու բոլորիս վերաբերող հարցը ասում հասկանալի չէ։ Եկեք որ հասկանանք, սա հանրային հարց չի։ Երբ որ ծնողները պատերազմի օրերին գնում էին իրանց կյանքը վտանգելով որոնողական աշխատանքնի, հանրությունից որովե մեկը չեկավ, ասի, բա ծնող ջան, այսքան որոնողական ես գնում։ Մի րոպե, դրա համար դե ուրեմն եկեք մի վարկյան մի ընդհատեք, խնդրում եմ մի ընդհատեք, ես ձեզ ասեմ, հանրությունը պետք է իմանա այնքան, ինչքան որ թույլ կտան ծնողները իրենց ընտանիքներից վիշտը դուրս գա, ես այդքանը կարող եմ ասել եւ վերջ։ Պարոն Սաֆանյան, հարազատներն ասում են, մեկ տարի է ինչ գալիս են, կառավարությունից պատասխան չեն ստանում ի վերջո։ Իրենց երեխաները, իրենց հարազատները որտեղ են, գերեվարված են, գերեվարված չեն։ Դուք ես ձեր հարցին հարցով պատասխան, կարծում եմ դուք ադեկվատ մարդ եք, հարգելի լրագրող, ես ձեր հարցին հարցով պատասխանեմ, կարծում եմ դուք ադեկվատ մարդ եք եւ ինքներդ ձեր հարցի պատասխանը կարող եք տալ, թեկուզ ինքներդ միայն ձեզ։ Ձեզ որպես վարչապետի օգնական ես ակնկալում եմ այդ հարցի պատասխանը։ Ես էլ ձեզ ասում եմ, նմանատիպ հարցերին թույլ տվեք չպատասխանեմ։ Ես էլ ձեզ ասում եմ, նմանատիպ հարցերին։ Ես ասում եմ, նմանատիպ հարցերի ցանկություն չկա պատասխանելու։ Հիմա այսօր պատասխան ունեք, չեք մնա։ Ես չեմ մեկնաբանում իմ պատասխանը։ Ես ասում եմ, նմանատիպ հարցերի չեմ պատասխանում։ Խնդրում եմ, եկեք սահմանափակենք։ Ես չեմ պատասխանում, դուք հարցին հարցով մի բերեք հարցերը դերան։ Ես ասում եմ, լրատվամիջոցները կիմանան ուղիղ այնքան, ինչքան թույլ կտան այս հավաքված ծնողները։ Եվ վերջ։ Եկեք այլ վերնագրերով։ Ոչ, իհարկե ոչ, ես ոչ մեկից չեմ կաշկանդում, ես ասում եմ, ես պահում եմ միայն արդարությունը, միայն հայի տեսակը։ Ես առաջի օրվանից եղել եմ ծնողների հետ, բոլոր տեղեր մասնակցել եմ, ամեն գործողությունների մասնակցել եմ։ Դրա համար ասում եմ եւ պահանջում եմ եւ հորդորում եմ, խնդրում եմ, այլ լրատվամիջոցներ կան, այլ կազմակերպություններ կան, որոնք շահարկում են ծնողների վիշտը։ Տեսեք, ծնողները այնտեղ վիշտը իրաց քննարկում են, դուք եկել եք ինձ եք հարցեր տալի։ Ես ձեզ ասեմ, ես մի բան ասեմ, լրատվամիջոցների պատճառով ես ինքս ականատես եմ եղել, որ թաքնված երեխաներին գտել են, սպանել են եւ տվել են մեզ։ Անձամբ ինձ, ես այդտեղ եղել եմ, անձամբ բերել են շան ջնջիլով փաթաթած վիզը, որովհետև լրատվամիջոցները այդ ժամանակ ուզում էին ցույց տալ, թե իրանք ինչքան ինֆորմացիա են տիրապետում։ Խնդրում եմ եւ պահանջում եմ, այդ երեխաների ճակատագիրը, որը ձեր համար ուղակի հերոստատեսային ինչ որ նորություն է, ինչ որ ընտանիքի վիշտ է, եկեք վեր։ Դուք շահարկում եք։ Ես ոչ մեկի ես չեմ տարանջատում։ Ես չեմ տարանջատում ոչ ոքի, վեր, սահմանապետությունը ստացա։ Կար կադրեր անա, էլ ինձ։ Այսինքն ասա։
Ամեն ինչ կարելի է։